Գիտես կան ձկներ, որոնք կարողանում են փոխել իրենց սեռը։ Կան ձկներ, որոնք կարողանում են թռնել մինչև 200 մետր։ Եվ կան ձկներ, որոնք կարողանում են սուզվել մինչև 8000 մետր։ Հիմա գիտես ինչ եմ մտածում։ Դու ոչ կարող ես ինձանից թռնել, ոչ էլ կարող ես այնքան խորը սուզվել, որ ես քեզ չգտնեմ։ Մնում ա սեռդ փոխել։ Galis es, Galis es, du ins Morgen.